Նոր կինոսրահներ հպումով էկրաններ ու բոլորովին նոր բացառիկ ցուցադրություն։ Մեկ տարի հետո ցեղասպանության թանգարան ինստիտուտի այցելուներից մշտական ցուցադրությանը ճանոթանալու համար ավելի քան 1 ժամ կպահանջվի։ Մշտական ցուցադրությունների տարածքը կավելանա 2.5 անգամ, իսկ ցուցադրվող նյութը մոտ 200։ Այցելուն առնվազն 1.5 ժամ կարող է հանգիստ ճանոթանալ ցուցադրությանը, բայց կարող եմ վստահեցնել, որ մեկ այցը բավական չի լինի, որպեսզի ծանոթանա այդ ծավալին։ Երկրորդ, երրորդ այցի ժամանակ ցանկացած այցելու կգտնի նոր տեղեկություն և նոր գիտելիք, որը ներառվելու է մշտական ցուցադրության մեջ։ Ցեղասպանության թանգարանում պատմական իրողության խոսում վկայությունները մի քանի տարում եռապատկվել են, հիմնականում սփյուռքահայերի ու օտարերկրացիների նվիրատվությունների շնորհիվ։ Անցյալ տարի, օրինակ, ցեղասպանագետ Իսրայել Չարլին թանգարանին է նվիրել իր ամբողջ ցեղասպանագիտական գրականությունը մոտ 1000 հատոր։ Ցեղասպանության թանգարան ինստիտուտը վերածվում է միջազգային նշանակության գիտահետազոտական հաստատության։ Այսինքն, եթե այսօր որևէ մեկը ցանկանա նույնիսկ Հոլոկոստի մասին հետազոտություններ իրականացնել, նա հանգիստ կարող է գալ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտ և այստեղ աշխատել իր գիտական աշխատանքի վրա։ Հայկ Դեմոյանն ընդգծում է սառույցը, կարծես թե տեղի չարժվում է։ Թուրք երիտասարդները հակված են լսելու պատմական ճշմարտությունը և 100-երորդ տարելիցին ընդառաջ առաջնահերթ խնդիրը թուրք հասարակության հետ ճիշտ աշխատանքը։ Թուրք հասարակության ճնշող մեծամասնություն դա ազգայնական ռասիստական կրթություն ստացած անձերից է բաղկացած, բայց գալիս է մի նոր սերունդ, որը կաղապարված չէ, որը օգտվում է սոցիալական ցանցերից, որին հնարավոր չի պարտադրել որոշակի սահմանագծերի մեջ դնել, և որոնք հետաքրքրված են բոլոր հարցերը, որը վերաբերում է թուրքական պատմությանը, հիշողությանը և արտահայտությանը։ 100-երորդ տարելիցի նախորդին ժամանակավոր ցուցադրություններ են կազմակերպելու նաև աշխարի տարբեր ծայրերում։ Միջազգային կապերը ամրապնդելու համար պայմանագրեր են կնքվել Կանադայի մարդու իրավունքների թանգարանի և Ռուսաստանի Հոլոկոստ հիմնադրամի հետ։ Սյուզան Չիչակյան, Հարփի Միքայելյան, ժամը լրատվական։